Fastex Պրեմիեր Լիգայի 14-րդ տուրում այսօր կայացավ երկու հանդիպում։ Նախ Արարատ Արմենիան արտագնա խաղում ուժերը չափելով Երևանի Արարատի հետ, առավելության հասավ 2-1 հաշվով։ Հանդիպման հաշիվը բացեց Արմեն Համբարձումյանը հանդիպման 43-րդ րոպեին։ Այնուհետև իր թիմի առավելությունը կրկնապատկեց Ռոդրիգո Ռամուշը հանդիպման 53-րդ րոպեին։ Արարատին հաջողվեց միայն կրճատել հաշվի տարբերությունը հանդիպման 84-րդ րոպեին Յայա Սոգոդոգոյի գոլի շնորհիվ։ Օրվա հաջորդ խաղում Ուրարտուն սեփական հարկի տակ ընդունեց Հայաստանի 16-ակի չեմպիոն Փյունիկին, որն ավարտվեց 1-1 հաշվով։ Նախ հանդիպման հաշիվը բացեց Բրունո Միշելը հանդիպման 45-րդ րոպեին Ժիրայր Մարգարյանի փոխանցումից հետո։ Այնուհետև հանդիպման վերջնամասում Սերգեյ Վակուլենկոն գրավեց Ուրարտուի դարպասը՝ հավասարեցնելով հաշիվը։ Մրցաշարային աղյուսակը այս պահին գլխավորում է Արարատ Արմենիան 31 միավորով, Ուրարտուն երրորդն է 26 միավորով, Փյունիկը չորրորդ տեղում է 23 միավորով, իսկ Երևանի Արարատը եզրափակում է մրցաշարային աղյուսակը 3 միավորով։